2020 թվականի նոյեմբերին Երակոմ հայտարարության մեջ նշվում է, որ Լեռնային Ղարաբաղում խաղապահները տեղակայվում են 5-ամյա հնգամյա ժամկետով։ Հերթական հնգամյա ժամկետների ինքնաբերաբար երկարացումով։ Կրկնում եմ, ինքնաբերաբար երկարացումով։ Սա ըստ էության նշանակում է, որ խաղապահները Լեռնային Ղարաբաղում տեղակայված են անժամկետ, քանի դեռ հասցեագրված չեն Լեռնային Ղարաբաղի հայության իրավունքների եւ անվտանգության հետ կապված բոլոր հարցերը եւ փարատված չեն Լեռնային Ղարաբաղի հայության անվտանգային բոլոր մտահոգությունները։ 2021 թվականի նոյեմբերի 26-ի եւ 2022 թվականի հոկտեմբերի 31-ի Երակոմ հայտարարություններով Ադրբեջանի նախագահը ինքն է ընդունել խաղապահների անկյունաքարային կարևոր ներդրումը նրա տեղակայման գոտում անվտանգության եւ կայունության ապահովման գործում։ Ավելին, ճանաչել է տարածաշրջանում իրավիճակի կայունության գործում խաղապահների հետագա ջանքերի պահանջվածությունը։ Սոչիի 2 հայտարարությունների տակ ստորագրելով եւ այս արձանագրումներն անելուց հետո առանց Լեռնային Ղարաբաղի հայության անվտանգության եւ իրավունքների ապահովման միջազգային հստակ երաշխիքների խաղապահների դուրսբերման խոսույթ զարգացնելը ոչ միայն նշված Երակոմ հայտարարությունների խախտում է, այլև Լեռնային Ղարաբաղի հայության ցեղասպանության նախապատրաստություն։ Նոյեմբերի 9-ի Երակոմ հայտարարությունը հակոտնյա գործողությունների եւ հայտարարությունների մեջ է մտնում նաեւ Լաչինի միջանցքի շուրջ արդեն երկար ժամանակ Ադրբեջանի կողմից զարգացվող մանիպուլատիվ խոսույթը եւ փորձը զուգահեռներ գծել Լաչինի միջանցքի եւ 2020 թվականի նոյեմբերի 9-ի Երակոմ հայտարարության 9-րդ կետով նախատեսված տարածաշրջանային բոլոր տրանսպորտային եւ տնտեսական կապերի ապաշրջափակման միջև։ Ադրբեջանի նախագահը փորձում է հիմքեր ստեղծել, մտածածին հիմքեր, Հայաստանի կողմից իբր իր պարտավորությունները չկատարելու պատրվակով Լաչինի միջանցքը փակելու, Լեռնային Ղարաբաղի հայությանը շրջափակելու եւ նրան ցեղասպանության ու հայրենազրկման ենթարկելու համար։ Մինչդեռ 2020 թվականի նոյեմբերի 9-ի Երակոմ հայտարարության կարգավորումները նման զուգահեռների տեղ չեն թողում եւ սա հիմնավորվում է մի քանի փաստերով։ Լաչինի միջանցքի մասին Երակոմ հայտարարության 3-րդ եւ 6-րդ կետերում գրված է Լաչինի միջանցք, սա մեջբերում է։ Այսինքն Լաչինի միջանցքը ուղիղ անվանված է որպես այդպիսին։ Նույն հայտարարության 9-րդ կետում չկա ոչ միջանցք արտահայտություն, ոչ Հայաստանի Հանրապետության որևէ տարածքի, ոչ որևէ տեղանվան հիշատակում։ Երակոմ հայտարարության 6-րդ կետով Լաչինի միջանցքը ոչ միայն ճանապարհ է կամ տրանսպորտային ուղի, այլև 5 կիլոմետր լայնությամբ տարածք։ 9-րդ կետում որևէ նման տարածքի հիշատակում չկա եւ խոսք է գնում միայն հաղորդակցության, տրանսպորտային հաղորդակցության մասին։ Երակոմ հայտարարության 6-րդ կետով Լաչինի միջանցքը գտնվում է Ռուսաստանի Դաշնության խաղապահ զորախմբի վերահսկողության ներքո։ 9-րդ կետում ասվում է, որ Ադրբեջանի արևմտյան շրջանների եւ Նախիջևանի Ինքնավար Հանրապետության միջև տրանսպորտային հաղորդակցության նկատմամբ հսկողություն իրականացնում է Ռուսաստանի Դաշնության անվտանգության Դաշնային ծառայության սահմանապահ ծառայությունը։ Այս հարցը լրացուցիչ պարզաբանված է նաև Ռուսաստանի Դաշնության նախագահի 2020 թվականի նոյեմբերի 10-ի Լեռնային Ղարաբաղում խաղաղության ապահովման մասին թիվ 695 հրամանագրի 3-րդ կետով, որտեղ ասվում է, մեջբերում եմ. Ռուսաստանի Դաշնության անվտանգության Դաշնային ծառայությանը իրականացնել հսկողություն Հայաստանի Հանրապետության կողմից Ադրբեջանի արևմտյան շրջանների եւ Նախիջևանի Ինքնավար Հանրապետության միջև տրանսպորտային կապի ապահովման նկատմամբ քաղաքացիների ապրանքների տրանսպորտային միջոցների անխոչնդոտ երկկողմանի շարժման համար։ Այսինքն, մեր սուվերեն տարածքի
նկատմամբ, հսկողության եւ մեր սուվերեն որևէ գործառույթի օտարման մասին խոսք չկա եւ չի կարող լինել։ Խոսքը պայմանավորվածությունների կատարման նկատմամբ վերահսկողություն իրականացնելու մասին է։ Ընդ որում պայմանավորվածություն ասելով պետք է նկատի ունենալ հայտարարությունը, որովհետեւ որևէ այլ պայմանավորվածություն բնականաբար չի կարող լինել։ Եվ միայն սա կարող է անել Ռուսաստանի Դաշնության, անվտանգության դաշնային ծառայության սահմանապահ ծառայությունը։ Եռակողմ հայտարարության 6-րդ կետով Լաչինի միջանցքը ստեղծվել է միայն ու միայն Լեռնային Ղարաբաղի եւ Հայաստանի Հանրապետության միջև անխափան եւ անվտանգ կապ ստեղծելու նպատակով, որպես անվտանգության երաշխիք, որպես կյանքի միակ եւ անայլընտրանք ճանապարհ Լեռնային Ղարաբաղի համար։ 9-րդ կետը նույն հայտարարության տարածաշրջանի տրանսպորտային եւ տնտեսական կապերը ապա շրջափակելու մասին է եւ միայն այդ համատեքստում է հիշատակվում Ադրբեջանի արևմտյան շրջանների եւ Նախիջևան ինքնավար հանրապետության միջև տրանսպորտային հաղորդակցությունը եւ այս հաղորդակցությունը ըստ այդմ տարածաշրջանի տրանսպորտային եւ տնտեսական կապերի ապա շրջափակման գործընթացի մաս է։ Սա ակնհայտ է դարձնում նաև 2021 թվականի հունվարի 11-ի Եռակողմ հայտարարությունը, որը 2020 թվականի նոյեմբերի 9-ի Եռակողմ հայտարարության 9-րդ կետի բացվածքն է, նրա իմաստը բացատրող փաստաթուղթ։ Ըստ այդմ, անհրաժեշտ է արձանագրել, որ 2020 թվականի նոյեմբերի 9-ի հայտարարության 9-րդ կետը խախտելու Հայաստանին ուղված մեղադրանքները կատարելապես անհիմն են։ Այդ կետով Հայաստանը ունի միայն մի պարտավորություն՝ ապահովել տրանսպորտային կապը Ադրբեջանի արևմտյան շրջանների եւ Նախիջևանի ինքնավար հանրապետության միջև, ընդ որում նոյեմբերի 9-ի հայտարարության կամ որևէ այլ հայտարարության մեջ հիշատակված չէ որևէ կոնկրետ երթուղի։ Հայաստանի Հանրապետությունը մշտապես պատրաստ է եղել եւ հիմա էլ պատրաստ է նման հաղորդակցություն ապահովել։ Եվ այդ նպատակով է շրջանառության մեջ դրված Հայաստանի կառավարության որոշման նախագիծը Հայաստան-Ադրբեջան սահմանին հսկիչ անցագրային կետեր ստեղծելու մասին, եւ այդ որոշման ընդունման արդյունքում Ադրբեջանը կարող է Հայաստանի ճանապարհներով կապ ստանալ Նախիջևանի ինքնավար հանրապետության հետ։ Այդ որոշումը չի ընդունվում միայն մի պատճառով՝ Ադրբեջանը չի ուզում այդ ճանապարհը։ Սա նշանակում է, որ Հայաստանը լիարժեքորեն կատարում է իր պարտավորությունը եւ Ադրբեջանն է, որ չի ցանկանում օգտվել ընձեռված հնարավորությունից։ Ընդ որում, նման մերժողականությունը բացարձակապես անհասկանալի է։ Եթե Ադրբեջանը իսկապես խաղաղություն է ուզում եւ տրամադրված է խաղաղության, ինչպես հայտարարում է, եկեք բացենք ուրեմն այդ հսկիչ անձնագրային կետերը, եկեք մարդկանց համար հնարավորություն ստեղծենք։ Պարզ է, նրանք սկզբից կտատանվեն, կմտածեն, բայց ես երբ համոզվեն մտադրությունների անկեղծության մեջ, թե Հայաստանի Հանրապետության, թե Ադրբեջանական Հանրապետության քաղաքացիները միանշանակորեն կսկսեն օգտվել տեղաշարժի այս նոր հնարավորությունից։ Ինչ վերաբերվում է նոր ճանապարհների կառուցմանը, Հայաստանի Հանրապետությունը նման պարտավորություն 2020 թվականի նոյեմբերի 9-ի Եռակողմ հայտարարությամբ կամ որևէ հայտարարությամբ կամ փաստաթղթով պարզապես չունի։ Հայտարարության 9-րդ կետը նման հնարավորություն նախատեսում է կողմերի համաձայնության պարագայում, եւ Հայաստանի Հանրապետությունը պատրաստ է տալ իր համաձայնությունը։ Իսկ համաձայնություն չի կայանում միայն մի պատճառով. Ադրբեջանը շարունակում է ծավալել ձեռքբերված պայմանավորվածություններին եւ ստորագրված հայտարարություններին հակասող ագրեսիվ հռետորաբանություն եւ գործողություններ։ Հատուկ ընդգծման կարիք ունի այն փաստը, որ Ադրբեջանի նախագահը ինքն է դրժել 2021 թվականի դեկտեմբերի 14-ին Բրյուսելում Եվրամիության խորհրդի նախագահ Շարլ Միշելի ներկայությամբ ձեռքբերված պայմանավորվածությունը, որի մասին նաև հրապարակային հայտարարություն է եղել։ Ըստ այդմ,
Հայաստանի եւ Ադրբեջանի ղեկավարները պայմանավորվել էին սկսել Երասխ, Օրդուբադ, Մեղրի, Հորադիս, Երկաթուղու վերականգնման աշխատանքները եւ հստակ արձանագրել էին, որ երկաթուղին գործելու է երկու երկրների օրենսդրություններին համապատասխան։ Մի քանի օր անց Ադրբեջանի նախագահը ինքը հրաժարվեց այս պայմանավորվածությունը ամրագրող փաստաթղթի ստորագրումից։ Թվում էր, թե շատ պարզ իրավիճակ է, ընդամենը պետք էր այնինչ արդեն հրապարակային հայտարարվել էր, պետք էր դնել թղթի վրա եւ ուղակի ստորագրել, բայց Ադրբեջանը հրաժարվեց այս գործողությունից։ Այսօր էլ Ադրբեջանի նախագահը հրաժարվում է դրանից, ու ես պաշտոնապես հայտարարում եմ, որ հենց այսօր էլ պատրաստ եմ ստորագրել այս պայմանավորվածությունը ամրագրող փաստաթուղթը։ Խոսքը այն պայմանավորվածության մասին է, որի վերաբերյալ ես Facebook-յան իմեջում գրառում եմ արել եւ նաեւ կառավարության նիստում ել եմ այդ թեմայով հայտարարություն արել, հանձնարարականներ տվել եւ այդպես շարունակ։ Արդեն ասացի, Ադրբեջանի նախագահը ինքն է հրաժարվում օգտվել Ադրբեջանի արևմտյան շրջանների եւ Նախիջևանի ինքնավար հանրապետության միջև տրանսպորտային հաղորդակցության Հայաստանի առաջարկած հնարավորությունից։ Ադրբեջանի նախագահը ինքն է հրաժարվում նոր կոմունիկացիաների կառուցման առաջարկից, որը Հայաստանի Հանրապետությունը գրավոր ձևակերպել եւ Ադրբեջանին է փոխանցել դեռևս 2021 թվականի դեկտեմբերին։ Ընդ որում, մենք պատրաստվում ենք առաջիկայում այս թեմայով նոր առաջարկ ներկայացնել։ Եվ ընդ որում, մենք այս թեմայով եւս մի լրացուցիչ պահեստային առաջարկ ունենք։ Ադրբեջանի նախագահն ինքն է դրժում Լեռնային Ղարաբաղի հիմնախնդրի համապարփակ հասցեագրման պայմանավորվածությունը, որը ձեռք է բերվել 2021 թվականի դեկտեմբերին Բրյուսելում։ Ադրբեջանի նախագահը ինքն է դրժում Լեռնային Ղարաբաղի կարգավիճակի հարցը անժամկետ հետաձգելու տարբերակը, որի վերաբերյալ պայմանավորվածությունը ձեռք է բերվել 2020 թվականի նոյեմբերին Ռուսաստանի Դաշնության նախագահի միջնորդությամբ։ Ադրբեջանի նախագահը ինքն է խախտում 2021 թվականի նոյեմբերի 26-ին Սոչիում ընդունված հայտարարությունը եւ դրժում ձեռք բերված պայմանավորվածությունը, համաձայն որի Հայաստանի եւ Ադրբեջան միջև սահմանազատման գործընթացը պետք է ընթանա սահմանային անվտանգության ապահովման պայմաններում եւ բացառի ցանկացած էսկալացիա։